Չէ՞ս դամիցեն ծերփակալեր։ Այսինքն մտածան խնդրեցին ուրիշ հարցով մտնել խաղմաս, ես հրաժարվեցի իրանք։ Մի խոսքով համոզելով, ես եմ չուզենալով ընդդիմանալ ոստիկանությանը, գնացի իբր 15 րոպեով գործ։ Ծանոթացել ոչ մի ծանոթագիր, ոչ։ Ինձ տարան արաբգիր, ես այնտեղ խնդրեցի սպասել, որ փաստաբանս գա նոր ներս մտնենք, իրանք չսպասեցին։ Դա ինչ-որ արձանագրություններ կազմեցին, որոնք ես ոչ լսեցի, ոչ նայեցի, ոչ ստորագրեցի։ Ես ականջներս փակել նստել էի, իրանք կարդում էին։ Ու հետո եկան կենտրոնից ու ինձ իհարկե այնտեղ ես չէի գալիս, այդ ընթացքում եկան մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից, իրենց հետ խոսելուց հետո հասկացա, որ ճիշտ է գալը ու եկել եմ ստեղ։ Ստեղ սպասել եմ փաստաբանից, փաստաբանն եկավ, հրաժարվել եմ ցուցմունք տալուց ու դուրս եմ եկել։ Ինձ ձեր կարճակ մասին դես հայտնել է։ Ինձ ասացին բերման ենք ենթարկել ձեզ։ Քանի հոգի մնաց։ Բերման ենք, կարաստույք ասեմ, ինչքան գիտեմ 4 հոգի կան դեռ։ Այդպես կասկածալի կարգավիճակով էին բերել թե՞ կասկածալ չասեցին, ես ոչ մի բան չեմ լսել ինչ իրանք ասել են։ Հասկացանք թե բերել են դրա կարգավիճակը։ Ինձ ասեցին բերման ենք ենթարկված որպես կասկածալ, այս տիպի մոտավորապես ինչ որ ձևակերպ։ Որտե՞ղ բերման ենթարկվել։ Ոչ։ Բախեն բերման ենթարկվել է։ Չգիտեմ։ Ձեր բանից են։ Ինձ հարցակից մեր բակից, իմ բակից։ Տասած քեսի կողմերը մոտավորապես։ Երեքով դեպքերի հետ կապված։ Այո, երեք երեքոյան դեպքերի հետ կապված, իբր կասկածում եմ ոստիկան ծեծելու մեջ։ Ես միշտ ոստիկանի կողքն եմ եղել, ոստիկանին օգնել եմ, հիմա ինձ կասկածում են ոստիկանի ծեծելու մեջ։ Ոստիկանն էլ հայ, ինձ երեք պարոն Օսիպյանին ես եմ անձամբ շնորհակալություն հայտնել, ինքն էլ ինձ որպես ըմբռնող քաղաքացի, ու այսօր ինձ բերեցին որպես կասկածյալ ոստիկան ծեծելու մեջ։ Երեք ասացի, որ բացվեցին։ Չեմ լսել հոդվածներ, ես իրանց խոսածածը գրեթե ոչ մի բան չեմ լսել։ Ինչ ասացի, որ բացվեցին վերջում։ Ոչ բան, ասացին ազատեք, ես հրաժարվեցի ցուցմունք տալուց։ Ասացին ազատեք, ես փաստաբանից հետ էի երևի դա էր պատճառը։ Ինչ էիք զգում, երբ ծեծում էիք ոստիկանին։ Ես քանի որ շատ եմ հարգում ոստիկանին, դե համար չեմ էլ մտածել ոստիկան ծեծելու մասին, երբևէ։ Իսկ ներսում վերաբերվում քո ո՞նց է։ Լավ, դրական։ Արաբկիրում ոչ այդքան, չէ, մինչև փաստաբանի գալներ։ Արաբկիրում ոչ այդքան, բայց ստեղ բավականին դրական է։ Ստեղ մենակ թե երեխեքի։ Մենակ էի, ոչ մեկին չեմ տեսել երեխեքի։ Իսկ իրանց հարցրել եք իրանց քանի օգնան երթուղայինով գալիս դողի։ Ես իրանց հետ բավականին խոսացել եմ այդ թեմայով։ Եվ չգիտեմ դա ասում էր ուղակի թե իրոք, բայց իրանք ասում էին արեք, լավ եք անում, մենք ձեր կողմն ենք։ Ձեր դրամար տարել են իրաց կողքը, հայ։ Պաստառներ չեք տվել։ Չէ, մի հատ ունեի պահել էի, որ դուրս գայ ստեղ։